말을 참나 아픈 말 예수 때 나 건강 기쁘려 그래 내가 파스타 푸드 스토리 그럼 예수 որպես պատկանվոշ, արունվանությանը վստահեմ շատ ավելի խիստ կարգավորումներով պաստատրուղ տեստորակրում, առայն, որ գաղտնիքի հրապարակումը որոշակի ժամանակ պահատվածով ուղակի արգելված է, այսինքն այնտեղ հստակ տրվում է 5 տարի ժամանակ, որ ընդհանրապես որևէ գործողության և որևէ պրոցեսների մեջ կարող չպետք է ներգրավվի, անգամ հստակ սահմանված օրենքով բացակայել բացի։ Այսինքն այստեղ ազատ խոսքը այս իրավիճակում որևէ կերպ չի կարող պետական գաղտնիք չէ, բայց այն հարիշ նաև գործողություն չէր և հետագայի նաև ասելիքը ևս այն, որ սպառնում էր խոսելու և ինչ-որ բաներ բացահայտել, բայց դա կարծում եմ, որ պետական անվտանգության և ընդհանրապես ազգային անվտանգության ծառայության մեջ գտնվող անձը նման գործողություններ և նման խոսքեր չպետք է շռայլ էր։